բեմից ներկայացնել ու թատերական տենց ներկայացման մեջ ես տեսեմ, որ ֆրանսերեն խոսում ես, մտածում ես ինչ որ սենց ակտիվ, այդ հատվածը տեսել եմ քո Instagram-ի մեջ, զարմացել եմ էլի, որ սենց շատ վարժ պետքա տիրապետես լեզվին, որ կարողանաս։ Բավական տանջվել եմ, որ տիրապետեմ։ Ռուսերեն էլ եմ խաղացել բեմում։ Օ, անգլերենով ֆիլմում եմ խաղացել։ Ստեղ։ Չէ, Հայաստանում։ Ինչ ֆիլմ։ Որ ֆիլմն է, չենք տեսել։ Վայ, մի հատ, հա, ինքը շատ հետաքրքիր ֆիլմ էր, եւ ինքը ֆորմատը շատ հետաքրքիր էր, որտեղ ամբողջ իմպրովիզի վրա էր ու դա արել եմ անգլերենով։ Հիշեցի ոնց որ 16-17 տարեկան էր, որ գնացի։ Օ, դա ֆրանսիական ֆիլմ է։ Դա ֆրանսիական ֆիլմ է, էլի ֆրանսերեն եմ խաղում այնտեղ, հա։ Չգիտեմ, Էդգարը ասում է մի օր այդ բոլոր լեզուներդ քեզ պետք է գալու, բայց հələ որ։ Չէ, վստահ պետք է գալու, վստահ պետք է գալու։ Հուսով եմ։